Jetzt sind wir Hanses da. Stimmt da. Also, ich bin auch noch kurz warm. Was bei uns warm? Sagt Sakaniev mit dem Umwelt auf Telefon. Ընդհանրապես մի քանի տասնյակ եւ մի 30-40 30-40 մերաշոգին ամենը մաքսիմում։ Իսկ ի՞նչ նպատակուն է դա ուղղացնել եւ հասցնել չէ մի քանի հայ։ Դե երբ որ իմանաք ուրեր տարածողների այսպես է ձեր դեմ ուղված մենք բապանա նո ես չեմ ուրեր տարածողների մեջ բանը վերսի պատը չկա դու ինչ ես ձեր դեմ արվում ես ամեն ինչ նայե այո միա ոչ մենք